սևակն ասել է, նորից չեմ սիրում, սիրում եմ, իսկ ես սիրում եմ նորից ու նորից, իսկ ինձ թվում էր, թե ոչինչ չկա, և չի էլ լինի, բայց դե հասկացիր, Աստվածը վկա, երկար տարիներ սիրուս տարապած խեղ սրտիս վրա փական էր դրված, փական էի դրել անցյալում թողած կամուրջի վրա, երբ լուսաձայնով ճառագայթի պես անցած հեքիաթին էլ ետարձ չկա, փական էի դրել գրքերիս վրա, երբ այդ գրքերում լաց տառապանքից ու վշտից բացի ոչինչ չկա, փական էի դրել դռներիս վրա, երբ այդ դռները սուրբ մասունք դարձած գերեզմանի պես էլ բացող չկա, փական էի դրել ինքս ինձ վրա, երբ հասկացել էի, որ սիրուց բացի էլ ոչինչ չկա, քանդում եմ հիմա փականներն անցած ու սրտիս խորքում ողջ կյանքը սպահած գանձերն եմ փռում ոտքերիդ առաջ, իսկ ես թվում է, թե ոչինչ չկա, բայց դե ինչ արած, հոգիս է վկա, ես էլ էի կարծում, թե ոչինչ չկա, տարակուսանքից հոգիս էի խեղդում ու անվերջ լալիս, նոր եմ հասկանում, որ արցունքներս քեզ մոտ էին գալիս, այնքան դժվար էր անցյալը շնջել, բայց այդ ամենը ես քեզ ուշահել, սիրել եմ, սիրել ու նորից սիրել, այնքան որ նորից պատրաստ եմ փակել, պատրաստ եմ նորից փակի տակ անցնել, միայն խնդրում եմ, թույլ տուր քեզ սիրել, մարդիկ մի կյանք են ապրում աշխարհում, ես իմ այդ մեզ եմ նվիրում, ես երջանիկ եմ, որ քեզ եմ սիրում, սիրում եմ, սիրում ու նորից սիրում, քեզ ոնց անվանեմ, քույր թե սիրելիս, և ինչպես պատմեմ գաղտնիքը սրտիս, նորից եղբորպես ձեռքդ համբուրեմ, թե գիրքով բռնեմ, քույր թե սիրելիս, քեզ ոնց անվանեմ, ուզում եմ մորթուս կենդանու կարված միտիկնոց կրել, բայց նույն ժամանակ հենց այդ կենդանուն ցավ չպատճառել, ուզում եմ մի քիչ երկենցաղ լինես, բայց քանի վայրկյան քեզ օդում պահեմ, որ չխեղդվես, սևակի ասած չղջիկն եմ ուզում ինձ համար դառնաս, որ մկան նման խենթ հոգիս կրծես, և թռչունի պես հարկ եղած դեպքում սրտիցս փախչես, և հիմա հոգիս հարսնում է սրտիս, քեզ ոնց անվանեմ, քույր թե սիրելիս, և ինչպես պատմեմ,